Tva stabatsvi. Tesnenk, vorovetev ashxatankner tarvum en ait ughutyamb yev husov enk vor kbatsvi. Իսկ նախատեսությունը որտեղից է պետ նախարարի հայտարարել, որ չի բացառում, որ այսօր բացվի։ Կան ինչ-որ ազդակներ այսպեսի։ Բաներ կա, որ իհարկե հրապարակային մենք չենք կարող ասել, բայց մեծ աշխատանք է տարվել, ուրեմն Արցախ, Հայաստան, Սփյուռք եւ աշխարհակահաղական կենտրոնների հետ եւ ուրեմն մեր խողովակներով տարբեր կարծում եմ, որ հնարավորություն կա բացվել։ Տեսնենք։ Նու կտեսնենք մոտակա հուսով ենք, որ կբացվի եւ բայց այնուամենայնիվ պետք է հասկանալ, որ նման միջադեպերը, նման փաստորեն ահաբեկչական գործողությունները կարող են լինել շարունակական։ Եվ ըստ երևույթի այդպես է լինելու։ Նախապայմաններ չկան, ինքնին այդ գործառույթը կոպիտ խախտում են միջազգային իրավունքի, միջազգային մարդասիրական իրավունքի, ինչպես նաև 2020 թվականի նոյեմբերի 9-ի այդ համատեղ հայտարարության պայմանագրի։ Ռուս խաղապահների գործողությունները ինչպես է գնահատում։ Տեսեք, ժողովուրդ ջան, մենք պետք է լինենք շատ օբյեկտիվ։ Եթե չլինի ռուս խաղապահ առաքելությունը, Արցախը վաղուց կործանված էր։ Մյուս կողմից մենք տեսնում ենք, որ խաղապահ առաքելության ներուժը, որը ուղիղ ածանցյալ է մանդատից, պետք է ավելանա, ուժեղանա։ Եվ այս տեսակետից մենք ունենք մեր առաջարկները։ Եվ այդ առաջարկները հնչեցրել ենք տարբեր ատյաններում։ Նախ եւ առաջ պետք է թվականակը ավելանա ռուս խաղապահների, ինչու, որովհետեւ 1980 հոգինի վիճակի չեն պաշտպանելու, լիարժեք այդ գործառույթը իրականացնելու այն տարածքում, այն ինչ մնացել է Արցախից 3000 քառակուսի կիլոմետրի վրա, նույն այդ Շուշիի հատվածում տեղակայված են ընդամենը մի քանի խաղապահ։ Հետևաբար պիտի նախ եւ առաջ ավելանա թվականակը, երկրորդ նրանք ստանան միջազգային մանդատ, սա կնշանակի, որ նրանք պետք է խաղապահներից խաղապահ առաքելության հետ մեկտեղ ունենան նաև խաղաղությունը պարտադրելու լիազորություններ, ոնց որ եղել է Կոսովոյում, Բոսնիայում, որտեղ տեսեք, այնտեղ խաղապահը կանգնած է, եթե ինչ-որ խումբ մարդիկ մոտենում են, նրանց զգուշացնում են, մի մոտեցիք, ստեղ չի կարելի մոտենալ այս, ասենք, հատվածին, եթե շարունակում են, կարող են նաև ուժ կիրառել։ Այս լիազորությունը ռուս խաղապահները չունեն։ Դրա համար պետք է լինի այդպիսի մանդատ, միջազգային մանդատ։ Ստեղ մենք չպետք է, մենք չենք ուզում միջամտենք աշխարհակական պայքարի, ստեղ լինել արեմտամետ, ռուսամետ, չգիտեմ ինչ, սա ընդհանրապես կարող է լինի ճակատագրական մեզ համար, կործանարար։ Դրա համար մեզ Արցախի ճակատագիրը, դա նաև քաղաքակիրթ աշխարհի ճակատագիրն է, որովհետև ժողովրդավար հանրությունը չի կարող հանդուրժել ժողովրդավարական թեպետ չճանաչված երկրի, այսպես, ոչնչացումը տոտալիտար երկրի կողմից։ Հետևաբար այստեղ պետք է բոլորը մի կողմ դնեն իրենց աշխարհակահաղական նախասիրությունները եւ այնպես անեն, որպեսզի ցեղասպանություն չլինի, իսկ դա կարող է միայն այդ մանդատի փոփոխությամբ։ Իսկ ճիշտ են տեղեկությունները, որ այսօր հումանիտար օգնություն են կարողացել անցկացնել ռուս խաղապահները, ադրբեջանական իհարկե աղբյուրներն են տալիս։ Ռուս խաղապահները օգնություն հասցրել են, ինչքան ես գիտեմ, Մեջշեն, Հինշեն, այդ հատվածը Շուշիի շրջանի այդ հատվածը, որը կտրված է այս պայդրությամբ Ստեփանակերտից եւ Արցախի մնացած մասից, այնտեղ եղել է հումանիտար փաստորեն օգնություն, մնացած մասով պետք է ճշտեմ, դա ավելի լավ է կառավարությունը ճշտել։ Տեղեկությունները, որ ըստ էության այսօր Ադրբեջանի այսպես նպատակը հենց հանքերի հետ կապված է, այսպես ասած 20 թվին իրենք այդ հանքերը Ադրբեջանը վաճառել են Բրիտանիային, կարող ենք ասել, որ այս պահին հենց նախ ինչպես է այդ գործարքը եղել, այդ ժամանակ մտենք Արցախը տարածքի չքան էր, եւ հնարավոր որ այս պահին իրենք այսպես լոկալ հարց են լուծում, այդ այսպես ասած Բաքվի, Բաքուն ստացվում է գցել է Լոնդոնին եւ հիմա փորձում են այսպես ասած այդ դրական դուրս գալ։ Կարող եսպես մենք այս պահին Արցախի նկատմամբ ընդհանուր վերահսկողություն եւ այլն դահսկանել, բայց այս պահին այդ տեղ բնապահպանների քայլերի տակ արդյոք այդ միայն այդ խնդիրը դրված չէ, այդ հանքերը դան այսպես ասած նրանք պատկանում են, վաճառվել են։ Գիտեք ոնց է, Ադրբեջանը ընդհանրապես ունի շատ հետաքրքիր աշխարհակական պայքարի այսպես դպրոց, մենք պետք է մանրակրկիտ ձևով ուսումնասիրենք եւ սովորենք, ահագին բան ունենք իրենցից սովորելու, եւ թշնամուց առաջին հերթին պետք է սովորենք,
ուրեմն իրենք երբ որ Միքայելն անում, հիմնականում փորձում է մի քանի նպատակ իրականացնել, ոչ թե ինչ-որ մի Միքայելը մի նպատակ էր հետապնդում։ Այստեղ բազմազան են նպատակները. Արցախը տկարացնելու, վհատեցնելու, վախեցնելու, հարվածելու ռուս խաղապահարակելությանը, ցույց տալու միջազգային հանրությանը, որ իրենք կարող են ինչ ուզում են անեն, հասկանում եք, այս հարցերը կա։ Ինչ վերաբերում է այդ Բրիտանիայի այդ հանքերին, ես կարծում եմ, որ սա պետք է ճշտվի Բրիտանիայից հենց։ Ինչքան գիտեմ, ինչ որ բողոքի ակցիաներ պետք է լինեն նաև բրիտանական դեսպանատան մոտ, պետք է հարցնել, այդ հարցը դնել իրենց առջև։ Եվ անմիջապես ստանալ պատասխան։ Մենք չգիտենք Ադրբեջանը ինչ գործարք է արել, ում հետ է արել։ Կարող է այդպիսի բան կա, կարող է չկա։ Հանրությունը, մեր հայկական հանրությունը։ Տեսեք, մենք պետք է ամեն ինչի պատրաստ լինենք, ժողովուրդ ջան, որովհետև Կաշենի լեռնահանքային այդ լեռնահանքային համալիրը, որը Base Metals ընկերությունն է այնտեղ, գիտեք, աշխատում, շահագործում, դա մեր պետական բյուջեի երկամտների մի զգալի մասն է։ Base Metals հանդիսանում է գլխավոր հարկատում, այնտեղ աշխատում է 1800 հոգի մարդիկ։ Հիմա բնական է կատվածահար անել Կաշենը, ստրատեգիական այսպես նշանակություն ունի Ադրբեջանի համար, իսկ պատճառով պետք է շատ այսպես նախորոք նաև հաշվարկել հակարակորդի հնարավոր քայլերը։ Դա չի նշանակում, մենք պետք է բարձրաձայնենք դրա մասին, բայց պետք է պատրաստ լինենք եւ թույլ չտանք։ Իսկ դրա համար պետք է միասին աշխատենք Հայաստան, Արցախ, Սփյուռք միասնական եւ Արցախը, Արցախակենտրոն այդ քաղաքականությունը, որ լինի ընդհանրական մի այսպես գաղափար։ Ես գոհունակությամբ ուզում եմ նշել, որ բավականին սերտ ենք աշխատել, աշխատում նաեւ հիմա։ Իմ մասով արտգործնախարարության հետ մենք շատ սերտ աշխատում ենք։ Եվ սա ես ուզում եմ շեշտել, եւ դա նաեւ թույլ է տվել մեզ օպերատիվ ձևով տարածել եւ մեր նամակները, եւ մեր դիմումները միջազգային տարբեր ատյամներում, տարբեր երկրներում, եւ այդպես էլ պիտի լինի։ Այդ ֆոնը նաեւ քաղաքական դաշտում։ Պարոն Բաբայան, ինչպես է հաջողվում բանակցային գործընթացը կազմակերպել։ Ադրբեջանի հետ Արցախը չի բանակցում։ Ադրբեջանի հետ կան շփումներ, բայց այդ շփումները տեխնիկական բնույթ են կրում։ Ну, ասենք, ժողովուրդ ջան, պարզ պետք է, չէ՞ լինենք իրար հետ։ Ի հնարավորություն չկա չշփվելու։ Ինչի, որովհետև, ասենք, մարդ հա, պատահական անցնում է հովիվը։ Միջանցքի հետ բնական է տեխնիկական շփումներ կան միջնորդավորված ռուս խաղապահների մասնակցությամբ, չէ՞։ Առանց դրան հնարավոր չէ, բայց դա բանակցություն չէ, որտեղ Ադրբեջանը հրաժարվում է Արցախի հետ բանակցելու։ Նրանք, երբ որ ասում են, «Բերեք բանակցենք», նա տեսլականը տարբերվում է մերից, այսինքն իրենք պատրաստ են բանակցել աբորիգենների հետ, որոնք ներողություն պետք է խնդրեն, ծնկաչոք գնան եւ ասեն, «Ներողություն, մենք գալիս ենք, այսպես Ղալյաթ ենք հարել եւ այլն», չէ՞։ Այս դա մեզ համար ընդունելի չէ։ Պարոն Բաբայան, ես ունեմ այս տեսակետը, որ Հայաստանի իշխանությունը ձեռքերը լվացել է Արցախից։ Դա հնարավոր չէ։ Մենք հիմա ազգային ժողովում հանդիպումներ ենք ունենալու բոլոր խմբակցությունների հետ։ Առաջին հանդիպումը եղել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության հետ, այնուհետև Հայաստան Դաշինքի եւ Պատիվ ունեմի հետ ենք հանդիպել։ Ուզում եմ նշել, որ նաեւ նույն ԿՊ-ի հետ հանդիպանը Արցախի հարցը եւ իրենք պաշտոնապես դա հայտարել են, միշտ լինելու է կենտրոնում, եւ Հայաստանը երբեք, նաեւ իրենք են դա շեշտել, ձերքերը չի լվալու Արցախից։ Սա շատ կարևոր մեսիջ է, որը կարծում եմ, որ գոնե Արցախի շուրջ, հասկանում եմ, ներքաղաքական պայքարը, այս անհամաձայնություն, դա բնական է ժողովրդավարական երկրի համար, բայց Արցախի շուրջ մենք պետք է ունենանք միասնական մոտեցում, միասնական, անթույլատրելի իմ համարում որևէ մեկը։ Այո, ռուս խաղապահները տարել են, ինչքան ես գիտեմ։ Երեք, եթե չեմ սխալվում, բայց Ռուզաննա ջան, պետք է ճշտել կառավարությունից, դա իմ պրոֆիլիս չէ, էլի։ Պարոն Բաբայան, դուք ասում եք, որ տարբեր երկրներ Չէ, իշխանությունները ոնց գան միջանցք, եթե փակ է։ Հանդիպում, որ Պաշտոնյանը նկատի։ Չէ, ոնց գան, եթե փակ է, այդ ադրբեջանցիները, գիտեք, այսպես կոչված էկո դեսանտը,
pastorin կատվածահար է արել ճանապարհը եւ անվտանգության բաներից ելնելով իհարկե ես չեմ եկել, ես չեմ կարողացել գնամ Արցախ, որտեղ մենք Ֆրանսիայից աշխատանքային այցով, որ Ֆրանսիա մենք վերադարձել ենք, ուղակի մի քանի ժամ գիշերել ենք Երևանում, առավոտյան ճանապարհվել ենք եւ Գորիսում փաստորեն մի օր մնացել ենք, հետո ես վերադարձել եմ Երևան, որ այստեղից աշխատեմ։ Մենք չենք հասցել։ Գազամատակարումը վերականգնվել է։ Ուրեմն մենք իշխանության հետ քննարկեցինք տարբեր հարցեր, իհարկե դիվանագիտական, նաև խորհրդարանական դիվանագիտության ոլորտում համատեղ աշխատանքներ իրականացնել, կապերը Արցախի ասել է թե հայության շահերը պաշտպանելու համատեղ, եւ իսկապես կա այդ պատրաստակամությունը եւ պետք է շարունակենք այդ ուղղությամբ։ Ասում ասում եք, որ լուրջ process է ընթանում Միջանցքի բացման հետ կապված երկրներից, օրինակ Ֆրանսիա, Ամերիկա, Ռուսաստան, ովքեր են այս պահին ակտիվ ներգրաված գործընթացում։ Տեսեք, բնական է, որ Ռուսաստանի Դաշնությունը ունի այսպես շատ ակտիվ ներգրաված է Միջանցքի բացմանը, բայց մենք ուզում ենք, որպեսզի նաև համապատասխան գնահատական եւ քայլեր անեն այլ երկրները եւս։ Գողնակությամբ ուզում ենք նշել, որ եղել են շատ լավ հայտարարություններ նաև ԱՄՆ-ից, Ֆրանսիայից, եվրոպական տարբեր երկրներից, որոնք դատապարտել են Ադրբեջանին, եւ դա մենք շատ բարձր ենք գնահատում, եւ ուզում ենք, որպեսզի այս գործընթացը հայտարարություններից անցնի արդեն գործնական փուլ, որովհետեւ Արցախի դեմ այդ ակցիան քաղաքակիրթ աշխարհի դեմ է։ Այսինքն հիմա Ռուսաստանն է Միջանցքի բացման հետ կապված գլխավոր, այսպես ասած, շատ, այո, այ բնական է, որովհետև Լաչինի միջանցքը մեր պատասխանատվության ներքո։ Իհարկե։ Իսկ դուք տեսնում եք, որտեղ падգամավորները խոսում են, որ Լաչինի միջանցքը փակելով ճնշումներ են գործադրում իրականում Հայաստանի իշխանությունների վրա, նույն Զանգեզուրի միջանցքի հետ կապված նյութական միության մասին է խոսում։ Դուք տեսնում եք այդպիսի ճնշումներ։ Գիտեք, Ադրբեջանը կարող է տարբեր, ինչպես ես ասել եմ, մի քայլ որ անում է, մի շարք նպատակներին հետապնդում։ Իհարկե փորձում են երևի Հայաստանի Հանրապետության վրա ճնշել, որովհետև եթե ճնշում են Արցախը, իսկ Արցախը հայության մի բաղկացուցիչ մասն է, մի հայրենիք է, հա, երկու պետություն ենք, բայց մեկ հայրենիք են։ Չէ, ցավը չի կարող չտարածվել եւ նաեւ Մայր Հայաստանի վրա, բայց ես կարծում եմ, որ այստեղ փող կապակցել մեկը մյուսի հետ ճիշտ չէ։ Ընդհանրապես ես չեմ ընդունում Զանգեզուրի միջանցք հասկացությունը։ Ճանապարհը խնդրեմ, խնդիր չկա, ով ասել, որ եթե ապա շրջափակում է, բայց նման ձևերով եւ այդ այսպես կոչված էկոլոգները, դուք տեսակ, որ սա պարզապես այսպես հատուկ ծառայությունների, պետական կառույցների, Ալիևյան կլանի ներկայացուցիչներ են, եւ վերջում այն պայմանները, որոնք նրանք առաջարկեն, սա էր բուն նպատակ։ Մաքսակետ դնելը մեզ համար անքննարկելի է, որովհետեւ ռուս խաղապահները իրականացնում են այդ ուրեմն գործառույթը, բացի դրանից ըստ պայմանատվության 2020 թվականի այդպիսի բան չի կարող լինի։ Սա կլինի Արցախի համար, ինչ ասեմ, ոչ թե լինելու է անցման կետ, հսկիչ կետ կամ մաքսակետ, լինելու է բանտ, այսպես տանելու միտքետ, որտեղ ամեն մեկին բռնելու է։ Ձեզ համար է անընդունելի, բայց հնարավոր է, որ քննարկվում է այդ հարցը, այդպես։ Չեմ կարծում, որ այստեղ կարող է լինել որևէ այսպես հետնահանջ, դա անհնարին է ուղղակի։ Գիտեք, եթե այդ մաքսակետը կոպիտ ձևով խախտում է պայմանատվության էությունը, պետք է խստիվ հետևել ծանր պայմանագիրը մեզ համար, շատ սարսափելի, բայց պետք է խստիվ հետևել։ Ինչ ռեսուրսներ ունենք, որպեսզի դա թույլ չտան։ Ընդհանրապես պարտադրեցին։ Ոնց պիտի պարտադրեն, եթե դու չես ուզում։ Եթե սկզբունքային ես եւ շարունակում ես քո պայքարը, պետք է հասկանաք մի բան, ինչքան էլ որ ծանր վիրավոր չլինենք, եթե սկզբունքային ենք եւ հարենասեր ենք, գումարած պրոֆեսիոնալիզմը, որ կարողանանք այդ բան, որևէ մեկը մեզ որևէ բան չի կարող պարտադրել։ Պարոն Բաբայան, ասել եք, որ ՄԱԿ-ին դիմելու process կա 2 օր առաջ, գործընթացը ինչ կլինի։ Գործընթացը մենք սպասում ենք դիմելը մեկ բան է, նամակ ստանալը մեկ բան է, արձագանքելը ընդհանուր, տեսել ենք ընդհանուր արձագանքի, բայց մենք ուզում ենք, որ աշխատանք տարվի։
Ուտեվումս կարելի է այդպիսի քայլեր ձեռնարկել միջազգային հանրությունը սահմանափակի միայն հայտարարությունը, դա ճիշտ չի։ Այսօր ստեղ է վաղը այդ նույն պրոցեսները